դժվարականը։ Գտեսնեք մեր պատրաստ հարցումները։ Երկու շաբթի ուրե, երեք շաբթի ուրե, չորեք շաբթի ուրե։ Ուրե, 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 որտեղ կմտածեի, ուր գործված էի։ Ահ, առաջին հարկիստ էի, ասա փորձած չի դարձում քուս։ Ասիրան լավ է, բարոն Թապարդիվոսը։ Ահ, կանայք, կանայք, թուք է կանայք ստուճան պատճառը դան մեջ։ Հարկացած երևի։ Թե որ ոտ ոխ է դան մեջ, պզիկ պզիկ իտնեմ զինքը։ Արե, բարոն։ Ես չեմ ուրանար, իրսարի համար արի զինքը, հայց թերը անից եմ, ամուսուշան ադեն չսա, որ ամեր օր ամեր ժամ ասաց մի կորա իմը սագովը սմախտ եղար։ Արե, բարոն։ Ձունգերս կթողթողան, չեմ դրար ոտքի վրա գայնիլ, ասան պարգացնեզ ինձ։ Արե, բարոն։ Ես չեմ մնար այլևս, համբերջունը սադա։ Հաղուկ ես ինչ ես? Ձիս կտի զաղիս հայրարակ մա։ Է, բարոն, երկու ժամեր ձեզը կսպասեմ, ագրած կծավի։ Նսեցեք։ Շատ այդ, բարոն, նստիմ։ Արդեն աչկերը դայդի է, որ ագրած կծավի։ Գաղաչ եմ, բարոն, կտանատուր։ Ձերկե կեգածը միտ նայեր ձիս բուժելու համար։ Ամեն է սարի ինչ են է մեկատ ունի են։ Մեկատ, բարոն։ Շատոց դեղերը միս այս սարը։ Շուրջ երկու շապատ։ Եվ իսկ ձեր արվեստի ինչ է։ Վաճառական գներեք, եթե շիգրսա ճաշտանը սես, հրամեցեք, գրեք, հիմնատորը նստեցեք, որները պարտվում են։ Չէ, բարոն։ Շարունակեցեք աչիս։ Ինչ ճոնար մարդ։ Ինչ հակալ մարդ։ Վաճառական մնեի ադենով, իսկ հիմա չացքի մեջ կործավոր։ Մարդ չէ, այսօր հարուս վաղ կա, այսօր առողջ վաղ հիվան, այսօր աշխարը վաղ քերեզման։ Ինչպես ամսից իր այս գիշերը։ Ամենևին աչքը շիկոցեցի։ Հայտնի է, որ պարոնին աչքը կցավի։ Միգո, մինչև ես սա սուրջս խմեմ, թում նախապատրաստությունները դես, պարոնին ագրամ միտ կաշե։ Ո, այո դե։ Ուշացության վրե, որ չի վախնա։ Այո դե։ Անուշության պիտ կմնցնես։ Այո դե։ Շատ աղե։ Քովս եք ու երբայլ։ Ինչու երբայլ, ես խենտեմ բարկա զոխեր Արևելյան, թե արևելյան ողը ծարի։ Չորաց կարացնեք, բարոն, ոսման բարդեզի մեջ է։ Ալի իմ հարցման ես պատասխան չեր։ Ինչ ես եմ բուզե։ Միշ ասան կհարցնե, պատասխանանու է։ Վարի հարկն է, չեն է մերի։ Նսա ողմը։ Ժանա որ սովիս, ունիշ անգամնում տեր կլա։ Հիմա ագրային որը լան արկիցար գաշալի մարերով։ Նիկո սապայոտ է։ Այո դե, բայր։ Անոք է դե, անդերուն ասարկում։ Բայր։ Հերա գրծալի չապաս։ Բաս, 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 դիկո դրանք պետք է։ Այո, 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 ջրան։ Բարաս, բաս, բաս, ոչ է պակոտ է սոր, բաս։ Ոչ պակոտ չէ։ Բաս, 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 մի բարքոր է։ Այո, առակ, առակ։ Այսը, այսը։ Բաս, խում, բաս։ Ակցանում է։ Բաս, մի ողակեր է։ Այո, առակ, առակ, բաս է։ Թիկմա մեղ չեն ողջ ագրայիս։ Բավաս, ինչ է, թուր անմի դես, մի թե կա
գտնած որ ձարմը քաշել թե ոչ արմալեն հանել բալաստան ուտանային սասները ճշմարիտ են իմ փերանս վարդեզ է ես սիրեմ կորցս մտածել հետո բադարել անոք եքսերը դժվեցա ամենուն անանք դնեն անկամ ոտ կստենեն թուրստենեն ես ձեր խալիկն եմ այստեղեն օրանան ուտը շիտ կարծես ծուր ցավով ագրային վրան Եթե դեսար որ ցավը սասկացա, երեր ու ինձի, թե ոչ քրեթը քշմեցա։ Նիգոցերները ոտները քագե։ Այո դե։ Գարցեն թե առանց քաշելու այդ ցավով ագրա դիտի քշվի։ Սուրդ սուրդ։ Ինո քամպես։ Հաճույքը հավասա։ Արևելյան ցարը մդյան։ Ինչ կա բա։ Ամենափոքր շարժումը դնա Սեբակ Բոյաջյան